Տեղի ունեցել քաղաքապետարանի գործակարգավարական հերթական խորհրդակցությունը։ Քաղաքապետ Հայկ Մարությանը նախաշխատակազմին է ներկայացրել Շենգավիթ վարչական շրջանի նորանշանակ ղեկավար Ռազմիկ Մկրտչյանին։ Անդրադառնալով օրակարգային թեմաներին քաղաքապետը տեղեկացրել է, որ մայրաքաղաքի կենտրոնում գովազդային վահանակների ապամոնտաժման աշխատանքներ են սկսվել։ Հայկ Մարությանը նշել է, որ գործընթացը տարածվելու է քաղաքի այլ շրջաններ ևս, և այս հարցում նախապատվություններ կամ կողմնապահություններ չեն լինելու։ Սա մեր քաղաքականությունն է, որ Երևանը պետք է բացի նրանից, որ լինի հարմար, նա պետք է լինի գեղեցիկ։ Եվ մենք շատ հետևողական ենք լինելու, շատ մեծ ուշադրություն ենք դարձնում նաև արտաքին տեսքին մեր քաղաքի բոլոր վարչական շրջաններում։ Այստեղ ոչ մի նախապատվություններ կամ ինչ-որ կողմնապահություններ չեն լինելու։ Բոլորին վերաբերում ենք հավասար։ Խորհրդակցության ժամանակ քաղաքապետն անդրադարձել է նաև կենսապահովման ոլորտի ընկերությունների անորակ աշխատանքին, որի պատճառով վնասվում է քաղաքի միջոցներով կառուցված փողոցների ասֆալտ-բետոնե ծածկը։ Քաղաքապետը հորդորել է խողովակների, մալուխների և այլ ենթակառուցվածքի անցկացման կամ վերանորոգման աշխատանքները սկսելուց առաջ համակարգել դրանք քաղաքապետարանի հետ։ Տպավորությունը մեկ-մեկ ինձ մոտ ստեղծում, որ հատուկ սպասում են մնացած ընկերությունները, որ ասֆալտապատում լինի, որ սկսեն իրենց աշխատանքները։ Քաղաքը այդքան հնարավորություն չունի, որ անթա ձեր հետևից այդ ամեն ինչը անի։ Մենք մեր հազիվ ռեսուրսով ինչ-որ մի բան անում ենք, ասֆալտապատում ենք, այս ընկերությունները քանդում են, չեն վերականգնում։ Սա այլևս պետք է բացառել։ Եկեք պլանավորենք մեկ տարվա ընթացքում մենք որ փողոցներն ենք ասֆալտապատում։ Կապնվում ենք բոլոր ընկերությունների հետ, ովքեր ինչ-որ խնդիրներ ունեն, արդեն ունեն, ես չեմ ասում այն խնդիրների մասին, որոնք պատահական առաջանում են, դա բնականաբար չեն կարող կանխատեսել։ Բոլոր ընկերությունները քաղաքապետարանի հետ համատեղ մտցնում են իրենց ծրագրի մեջ, մինչև ասֆալտապատումը այդ գործերը անել։ Պատասխանատուները Հայկ Մարությանին զեկուցել են, որ քաղաքի տարբեր հատվածներում, մասնավորապես Ավան վարչական շրջանում, շարունակվում է ապօրինի շինությունների և կրպակների ապամոնտաժումը։ Եթե լինեն այդպիսի սուբյեկտներ, որոնք փորձում են օրինական ձեր գործողություններին խանգարել, մենք շատ կտրուկ արձագանքելու ենք դրան։ Մենք եւ ոստիկանությունը։ Տեղեկանալով, որ մասնավորապես նոր-նորք վարչական շրջանում սահմանված ժամկետում չի իրականացվել ընթացիկ տարվա համար նախատեսված ծրագիրը, Հայկ Մարությանը հայտարարել է. Այսուհետ թերացումները հենց եղան, թող մոռանան նրա մասին, որը մերս հետ համագործակցելու են։ Այո, մտնելու են սև ցուցակ եւ ընդհանրապես մեզ հետ չեն աշխատելու։ Եվ աշխատելու են քաղաքապետարանի հետ միայն այն ընկերությունները, որոնք իզորու են, կարող են եւ պատշաճ որակով են կատարում իրենց աշխատանքը։ Նկատողություն է տրվել նաև այն պատասխանատուներին, որոնք քաղաքացիների գրավոր դիմումներին պատասխանում են առանց խնդրի էությանը հանգամանալից ծանոթանալու։ Ինձ մոտեցել են հարյուրավոր քաղաքացիներ տարբեր պրոբլեմներով, բայց հիմնական պրոբլեմներից մեկը, որ ինձ մտահոգում է, որ արդյոք ինչ-որ մի բան փոխվել է այս քաղաքապետարանում, թե ոչ։ Որովհետև ասում է 3 տարի առաջվա գրած նամակս բերում է, ասում է սա է, և այսօրվա գրած նույնին պատասխանը, դնում է իրար կողք, մեկին մեկ նույն պատասխանն է, մեկին մեկ նույն պատասխանը, այդպես չի կարող լինի։ Եթե անգամ այդ մարդու դիմումը իրապես նույն պատասխանը պետք է ստանա, ես պետք է տեսնեմ, որ աշխատանք է կատարվել, որ նորից ուսումնասիրվել է այդ հարցը։ Ոչ թե տեսել են նույն հարցն է, բարձրացրել են, չեն էլ ուսումնասիրել, ուղղակի կոպի պաստ են արել, ուղարկել են։ Եթե դուք ստեղ կոպի պաստի համար եք նստած, ուրեմն գնացեք ստեղ, ստեղ էլ կոպի պաստ անող մարդիկ չեն մնալու։ Եվ ես կոչ եմ անում մեր բնակիչներին, եթե այդպիսի պատասխաններ եք ստանում, անպայման բերեք եւ մուտքը արդեն նոր դիմում գրեք, այդ երկու պատասխանը դրեք մեջը, եւ այդ մարդիկ կհեռացվեն այս շենքից։ Քաղաքապետարանի հանրակրթության վարչության պետը զեկուցել է, որ քաղաքի մանկապարտեզները և դպրոցները գրեթե ամբողջությամբ պատրաստ են ջերուցման տարեշրջանի մեկնարկին։ Խորհրդակցության ավարտին քաղաքապետն աշխատակազմի կոմունալ տնտեսության վարչությանը, սանիթեք ընկերությանը և վարչական շրջանների ղեկավարներին հանձնարել է փողոցները մաքրել տերևներից, բացառելով դրանց այրումը։ Համապատասխան վարչություններին էլ հանձնարարվել է ուսումնասիրել և առաջարկներ ներկայացնել գետնանցումների մաքրության և լուսավորության խնդրի լուծման վերաբերյալ։